Ոստիկանության Մեղրի բաժնի ծառայողները մայիսի 29-ին Մեղրի Զորավար Անդրանիկի փողոցի ծապորինի ծառահատում կատարելու կասկածանքով բերման ենթարկեցին Կապանի 36-ամյա մի բնակչի 6 խորանարդ մետր փայտանյութով բեռնված Ամիգո Մակնիշի բեռնատարով հանդերձ։ Վարորդը վարելափայտի օրինականությունը վկայող փաստաթուղթ չի ներկայացրել, հայտնել է, որ 20 օր առաջ Սյունիքի մարզի ծավ գյուղի անտառում ծառեր էր ապորինի հատել։ Նյութերի նախապատրաստման ընթացքում պարզվել է, որ նա մայիսի 24-ին ևս նույն անտառից ապորինի հատել էր ծառեր և 3 խորանարդ մետր վարելափայտը վաճառել։ Հանգամանքները պարզվում են, նշանակվել է մասնագիտական ստուգում։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով՝ դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։